Ալո։ Լև, տեսել ես այս վերջին թվերը։ Ինչ թվեր, Լիլ ջան։ Սենց չասեմ էլի, գցեմ WhatsApp-իդ նայի։ Давай։ Գցեցի։ Տեսար ինչ խայտառակ թվեր են։ Արա հա, հələ սպասի, էս ինչ ա։ Էս ինչ բեզբոժնի թվեր են ֆռում։ Ծնունդները երկրում նվազել է 12%, ամուսնություններն է 7։ Բա բաժանումները 20%-ով, 28%-ով աճել են, ծնելիությունն էլ 40%-ով ընկել ա, 40։ Ужас։ Հա, դե բա ինչ է զարմանում, Լիլ ջան, սրանք ինչ են արել, որ այսքան ժամանակ մենակ խոսում են, ասֆալտ են փռում, եսիմ ինչ են անում, տո ում համար, եթե մարդ չի ապրելու, չի օգտվելու։ Երեխա չի ծնվում, ով այդ դպրոցը Թողում են ժողովուրդը, գնում են ստեղից, նարկոտիկներն ա շատացել, մի խոսաս բաների մասին։ Բայց մի բան պետք է արվի սրա դեմ, Լև։ Լսի, չգիտեմ, կուրսի ես, էս ազգային վերածնունդի հիմնադրամ կա, Ուժեղ Հայաստանն է առաջարկում։ Չէ։ Լսի, հա, Սամվել Կարապետյանի այս խնդիրների լուծման առաջարկներ կա։ Ինչ են առաջարկում, որ։ Ասում է, չորրորդ երեխու ծննդյան դեպքում 2 միլիոն ընտանիքին փող են տալու, իսկ հինգերորդին է բնակարան։ Հինգերորդին էլ բնակարան։ Հա։ Հա։ Դաժե ես կարող ա հինգերորդ ունենամ։ Դե էսա, էսա միակ տարբերակը երկիրը էս ու էս խնդիրը լուծելը էսա էլի։ Եթե 300,000 աշխատատեղ է ստեղծվի, 20,000 հատ մատչելի բնակարան է լինի, ասա այս հարցերը լրիվ Էլխի պիտի մարդիկ երկրից գնան։ Դե չեն գնա, ծնելիությունն է կաճի, ջահելներն է կօգտվեն։ Դե ուրեմն հունիսի 7-ին բոլորս գնում ենք ընտրության։ Անպայման, համար 3-ն է։ Այո, հունիսի 7-ին համար 3 քվեաթերթիկ։ Գնացինք։